Ցայք հեռուստաընկերության եթերում շարունակվում է Տարեմուտի երեկոն։ Մեր Ամանորի տաղավարում հյուրընկալել ենք ընտանեկան բժշկության կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Թորոսյանին։ Պարոն Թորոսյան, սիրում եք Ամանորը։ Ամանորը շատ եմ սիրում, քանի որ ինքը իմ կարծիքով աշխարհի ամենամեծ տոներից մեկն է, որը տոնում են աշխարհի բոլոր երկրներում։ Ինձ թվում է չսիրել հնարավոր չէ։ Իսկ մանկության տարիներից է այդ սերը գալիս։ Մանուկ հասակում ավելի շատ, ավելի ուրախ ենք դիմավորում, ավելի սպասված ենք դիմավորում, քան արդեն մեծ հասակում, բայց եւ այնպես նաեւ բոլորիս մեծերիս էլ համարել ուրախության տոն է։ Նաեւ ասեմ, որ ճիշտ է, ունենալով դժվարություններ, խնդիրներ, ունենալով ինչ-որ դժվարություններ, բայց ելի փորձում ենք ուրախ դիմավորել, փորձելով հաջորդ տարում ավելի ուրախ մտնել հաջորդ տարի, եւ ոնց մտնենք, այդպես ասում են ժողովրդական խոսքով, շարունակվում է տարին ոնց դիմավորեցի այդ ձև։ Իսկ մանկության տարիներին եղել է այնպիսի մի առանձնահատուկ դեպք, որի մասին մինչեւ օրս շատ սիրով հիշում եք, ինչու՞ չէ նաեւ ծիծաղով։ Ուրեմն, ասեմ ձեզ, մի հատ դրվագ ունեցել ենք, դեպք ունեցել ենք ուրախալի։ Ուրեմն, քույրս ինձանից փոքր է, մի 11 տարվա տարբերություն կա։ Արդեն 9-րդ դասարանում ենք հավաքվել ենք, մեր տանը տոնում էինք, ամսի 2-ներ, ինչքան հիշում եմ։ Մեր դասարանի աշակերտներից մեկի, աղջիկներից մեկին քույրս ասում է, դե քեզ մի հատ նվեր եմ բերելու։ Այս մեր դասարանի աղջիկը Լենան սպասում է, դե ի՞նչ նվեր է բերելու, էլի։ Մեկ էլ քույրս իջնում է բակ, բակից բերում է մի հատ կենտանի նապաստակ, բերում է այդպես թաց-թաց դնում մեր 15-րդ գիրգը, ես վախենում եմ, խարում եմ ցայներ հանելը, հետո նոր պատկերացնում եմ, որ կենտանի նապաստակը չէր սպասում, էլի։ Մեծ անակնկալ է եղել իսկապես։ Ամանորը նախկինում ինչպես եք տոնել և հիմա այս պահին ինչպես եք տոնում։ Ասեմ ձեզ, կան փոփոխություններ, դե չի կարող չլիներ փոփոխություններ, իհարկե կան փոփոխություններ, ինձ թվում է որոշ առումներով դեպի լավը, որոշ առումներով դեպի վատը, օրինակ ասեմ, մեր տան մեջ կա ավանդույթ, որ պարտադիր տոնելու ենք նոր տարին մեր բնակարանում, մեր ընտանիքով, ճիշտ է, կան շատերը նաև, որ ուզում են տոնել ուրիշ քաղաքում կամ ուրիշ երկրում, այդ երևի թե առաջներում քիչ է եղել, հիմա է ավելի շատ ժամանակակից դարձել, բայց մենք մեր տան ավանդույթով, մեր ունեցած նիստուկացով մենք սիրում ենք դիմավորել մեր տանը։ Տարին արդեն փակել ենք և ինչ կա արված ու չարված, մի փոքր ամփոփենք։ Ուրեմն ասեմ, ունենք ահագին իսկ կատարված գործունեություններ, այդ երևի կփաստի նաև մեր տարածքի սպասարկման բնակչությունը, դեպի դրական փոփոխություններ ունենք, ունենք նաև արդեն իսկ ծրագրած շատ-շատ փոփոխություններ, որը չեմ ուզում ներկա պահից մանրանալ, ուզում եմ թող լինի նաև, ինչպես ասած, սուրպրիզ մեր հասարակությանը, մեր բնակչությանը, մեր սպասարկման տարածքի բնակչությանը։ Այսինքն անելիքները շատ են։ Այո, այո, միանշանակ անելիքներ շատ ունենք, ուզում եմ, որ գնանք դեպի առաջ և ունեցած մեր անելիքներով մեր փոփոխությունները տեսանելի լինի և զգալի լինի մեր հասարակությանը և մեր սպասարկման տարածքի բնակչությանը։ Հիմա անցնենք բլից հարցերին, որն է ձեր ամենասիրելի ամանորյա ֆիլմը։ Ուրեմն ասեմ, մինչև այսօր չգիտեմ ոնց է դատիդակվում, իմ ամենասիրելի ֆիլմերից մեկը այն ֆիլմ կա Ազին Տոման, որը ամեն տարի նայում ենք, էլի հենց գալիս ամանորը սպասում ենք, թե երբ ենք ցույց տալու սերիաները, բոլորը պարտադիր սիրում եմ էլի ամեն տարի նայել, շատ ինձ թվում է շատ է նաև այդ ֆիլմը կապում են նաև նոր տարվա հետ։ Իսկ ո՞րն է ձեր ամենասիրելի ամանորյա երաժշտությունը կամ երգը։ Ուրեմն ասեմ,
նոր տարվա երկրից ինձ սիրելի երկրիցս մեկն է, Թադա Սիմոնյանի «Նոր տարի է, նոր տարի», որը տպավորված է իմ հիշողությունների մեջ, մեր դպրոցական տարիներին ենք բոլոր հավաքույտներին նոր տարվա մի քանի անգամ ենք լսում և ուրախանում այդ երգիտակ, և համ շատ է տպավորվել իմ մեջ, համ իմ սիրելի երգերից մեկն է։ Ձեր երիտասարդության տարիներին, այո, տրենդային է եղել, և ինչ բույր ունի ձեզ համար Ամանորը։ Ինձ թվում է բույր Ամանորը ինքն իրենով բուրավետ է նրանով, որ անփոխարինելի տոն է։ Կոնկրետ որով կարանցնացնեիք։ Ինձ թվում է կարելի է կապել ձյան հետ, որովհետև հենց կապում ասում ենք նոր տարի, ուրեմն դիտարկում ենք ձյուն, ձյուն դիտարկում ենք նոր տարի։ Ձմեր պապին եթե նամակ գրեիք, ինչ կխնդրեիք։ Կխնդրեի նախ մեր երկրին խաղաղություն, մեր երկրին առաջընթաց, թող մեր սահմանները լինեն անկորով, ամենալավն ու բարին մեր հայ ազգին, թող բոլոր դժվարությունները մնան նախորդ տարում։ Իսկ Ամանորը կնախնդրեիք դիմավորել ընկերների, բարեկամների, թե միայն ընտանիքի անդամների հետ։ Ասեմ ձեզ, Ամանորի երեկոն նախնդրում եմ դիմավորել ընտանիքի անդամների հետ, բայց շարունակել ընկերների կոլեկտիվում, ընկերների հետ ուրախանալ և հաջորդ օրվանից սկսած նոր բարեկամների հետ շարունակել։ Եվ քանի որ ձեր խոսքում արդեն մաղթանքը կար, ամենակարևորը որն է, կարանձնացնեք մաղթանքներից Ամանորյա։ Ամենակարևորներից մեկը, նախ ասեցի, մեր երկրի խաղաղությունն է, և հաջորդը, որը չի կարելի հետը առանձնացնել, նաև մեր ընտանիքներին միշտ թող ավելանան, չպակասեն, թող մեր բոլոր ընտանիքներում մանգան ճիշտ լինի, ուրախություն լինի, բոլոր ունեցած մեր դժվարությունները մնան անցյալում։ Այո, թող մանկան ճիչերը շատանան 2023-ին։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։